Aprilian paderas parzabanum amen mi artsuni mek patasam. Nakh ishek. Der Tigranvetsi tsarach yev misht yefor hayere yegelen ashkhari tirakal, aysinka vosh te tirakal ashkhari azgerin sovoretsrelen. Այդ ժամանակ այս առուծի ձեռքին երկրագունն է, նրանք հասկացել են, որ երկրագունդը այն, ինչի վրա մենք ապրում ենք, դա կլոր է, և ամբողջը հսկել են, հսկել այնպիսի ձևով, որ ոչ ոք չտուժի, նույնիսկ մարդկանց սովորեցրել, որ այնքան լինի մարդականակը տարբեր տարածություններում, որ կենդանիները նրան չխանգարեն, մարդիկ կենդանիներին, այլ ոչ թե լինի 7 միլիարդ մարդ, դրա համար են պատերազմները, սա է իսկական հայկական և զինանշանը և դրոշը, որը գալիս է Քրիստոսից առաջ, շատ առաջ, դարերի խորքից, այդ մասին հետո կխոսենք, եթե կցանկանաք։ Այժմ խոսենք այս տղայի Ռոբերտ Աբաջյանի մասին։ Թե ինչ որ մի լակոտ քննադատել է Ռոբերտ Աբաջյանին, դա թողնենք մի կում։ Շատ խորը և շատ սառը դատողության բոլորս ուսումնասիրենք, և որպիսի ամբագորգոր բարեր չլինի, հայրենիք է ինչպես չգնանք, հայրենիքի համար զոհվենք։ Նիկոլ Փաշինյանը ձեր սիրելի շեշտում է, որ Աբաջյանի հայրն ու մայրը եկան մեր տուն, այն տունը, որը հիմա ինքը բնակվում է, այդ պալատը, և իրականում նրանք 10 տարուց ավել չեն բնակվում Հայաստանում, ուշադրություն դարձրեք, 10 տարուց ավել չեն բնակվում Հայաստանում, այսինքն Ռոբերտ Աբաջյանը եկել է Ռուսաստանից կամ արտասահմանից ինչ-որ մի տեղից, և նա իրեն պարքն է կատարել կռվելու հայրենիքի համար, այս ֆիլմը ամբողջությամբ ուշադիր լսեք, Ռոբերտ Աբաջյանը այդտեղ կորցնելու ոչինչ չուներ, իր ծնողները գտնվում էին իր ընտանիքը Ռուսաստանում օրինակի համար, և ինքը միայնակ էր, նա կարող էր փախչել, ասել ադրբեջանցիք շատ էին, ստիպված հետ եմ նահանջել և դրանով հարցը լուծվեր, բայց Ռոբերտ Աբաջյանը մինչև վերջ առաջին կրակակետում մնաց, և ինքը իրեն զոհելով իր հետ տարավ նաև մի խումբ ադրբեջանցիների, այսինքն եթե հայը կռվում է կամ մենք կռվում ենք, մենք չկարծենք, որ թուրքը մեզնից վատ կռվող է կամ այլ ազգեր մեզնից վատ կռվող են, միայն մենք ունենք փոքր հայրենիք, և մեր հետևում մեր ընտանիքները, մեր ծնողները, երեխաները, քույրեր, եղբայրներն են, դրա համար մենք մինչև վերջ կանգնած կռվում ենք, ուրիշներին մեկ թերա գնահատի, որ նրանք վատ կռվող են, եթե վատ կռվող լինեին, մենք այդքան տարածությունից այսօր չենք դառնա 30,000 քառակուսի կիլոմետր, այն էլ հարց է, այն մյուս 10,000-ը Արցախը և այդ 7 շրջանները կլինեն հայկական, թե ընդհանրապես չեն լինի հայկական. Եվ դրա համար Ռոբերտ Աբաջյանի կատարածը իրոք հերոսական է, նա Հայաստանում ոչինչ չուներ գտնելու, նա արտաքսված, քանի որ նրա ծնողները եթե կարողանային Հայաստանում աշխատանք գտնել և իր երեխային պահել, ապա նրանք չեն գնա արտասահման, ոչ թե արտագաղթած պետք է ասել, այլ ստիպողաբար արտաքսված, քանի որ եթե պայման չեն ստեղծում, ինչպես նախորդ ֆիլմում ասացի, ապա և կենդանիները, և մարդիկ տեղափոխվում են մի վայրից մի վայր, պատճառը գտեք երեք նախագաների մեջ, ոչ թե Ռոբերտ Աբաջյանը ունի մանկական ժպիտ, այո, Ռոբերտ Աբաջյանը ունի շատ գեղեցիկ, մաքուր ժպիտ, և Ռոբերտ Աբաջյանը հերոս է, նրան պետք է տային Հայաստանի և Արցախի հանրապետությունների
Արցախի հանրապետությունը ընդհանրապես չպետք է լիներ, դա ջեհուդների ցանկությունն է Արցախի, պետք է լիներ Արցախը այդ 7 շրջաններով Հայաստանի ինչ որ մի մարս, Արցախյան մարս եւ Ռոբերտ Աբաջանը պետք է լիներ իրական հերոս դրա։ Նույնը այս տղաները նախոր ֆիլմում ասեցի Նիկոլա Ծնկաչոկ պետք է գնա եւ բոլորս պետք է ծնկի գանք այս մարդկանց ընտանիքների առաջ։ Սա է հարցը, քանի որ նրանք պաշտպանել են հայրենիքը, եթե այս տղաները չլինեին, ապա ադրբեջանցիները Ստեփանակերտ եւ այլ հայկական քաղաքներ եւ այլն արդեն սրբել 20,000 մարդ էին կոտորել, այսինքն 104 հոգին պլյուս 230 այն կիսված զինվորները, որոնք մարմնական ծանր վնասվածքներ են ստացել, բոլորը հերոսներ են եւ պարտավոր են նրանց կյանքը ապահովել բարեկեցիկ եւ արժանվույն։ Պարոն Փաշինյան, ասենք ավելի կոնկրետ հարցերի, որբիսի չկարողանաք այլևս թպրտալ այդ սրիկաները, որոք փորձում եք այս ֆիլմը, որը ճշմարտություն է, սրա դեմ որևէ խաղ խաղակ։ Զենք 1990 թվականին Սովետական Միությունից, եթե Հայաստանին մնաց 1 միավոր զենք, ապա Ադրբեջանին 2.2 միավոր, քանի որ Ադրբեջանը ավելի մեծ հանրապետություն էր եւ այնտեղ ավելի շատ զորքեր կային, այդ ամենը մնաց Ադրբեջանին։ Մինչև օրս 30 տարիների ընթացքում գնվել է 200 միլիոն, այն էլ վարկի ձևով Ռուսաստանից, որը ձեր շատ սիրելի Նիկոլ Փաշինյանի ասելով, եթե ցանկացած Հայաստանը թալանացի գրպաններ, թափ 10-10 միլիոն դոլար կթափվի, եթե 200 հոգու թափ էին տալիս Ռուսաստանի ճակատին, կտային այս 200 միլիոնը եւ կգնային զենք։ Ադրբեջանը ունի 10 միլիարդ զենք, այսինքն 50 անգամ ավել։ Հայաստանը ունի 2-2.5 միլիոն բնակչություն, որը պետք է լիներ 5 միլիոն, Ադրբեջանը 10 միլիոն, այսինքն 4 անգամ էլ այդտեղ ավել ունի։ Մտածեք, 4 միլիարդ ԱՄՆ դոլարին համարժեք զենք Իսրայելն է պարկ տվել Ադրբեջանին, դեռ գումարները չի վերցրել, դա գաղտնի է մնում։ Եվ այնպիսի զենք, որ Հայաստանը, ասել կրկնում եմ, Սամվել Բաբայանը կարկուտի անձրև է թափվելու, վառված կարկուտի անձրև։ Ռուսական եւ իսրայելական 12,000-ից ավելի զինվորական ինստրուկտորները վխտում են Ադրբեջանում, Հայաստանը ինչ է կատարում, ումից է ինչ զենք գնել։ Տղաները ոտքի կանգնեցին, Սասնա ծռերը, Շիրիկը, Սամվելը, պահանջեցին հանդիպել Նարիմանովի հետ եւ Գերագույն այդ բոլոր զինվորական մասնագետների հետ ապացուցեն, եւ պետք էր եւ զենք գնվել, եւ պետք էր այդ 800 հեկտարը հետ բերվել։ Տղաներին նետեցին բանտերը, որ ինչ ադրբեջանամետ քայլեր կատարում Սերժ Նարիմանովի կառավարությունը, 800 հեկտարը հանձնեց, դա արդեն միանգամից երևացող ազգադավություն է։ Ամբողջ Հայաստանի այդ 3 միլիոնը, որի մեջ մտնում են կառավարություն, կուսակցություններ եւ այլն, չկարողացակ տեղում միանգամից գնդակ արեք։ Ոնց թե հայրենիքին դու ասում ես մարտավարական, նշանակություն չունի այդ ամենը, չէ՞ որ դա հայրենիքի կտոր է։ Թե որոշել եք այս ամենը հանձնեք, թողնեք միայն Արցախը, որը ինչպես Շահումյանի շրջանը, ինչպես Գանձակը եւ այլն նորից հայաթափվի եւ մնակ այս մի փոքր հողակտորի վրա։ Խաբեություն, Իսկանդերներ եւ այլն Ռուսաստանից գնած զենքերը, չեմ խոսում մանրամասն ամեն զենքի մասին, քանի որ ոչ բոլորն են հասկանում։ Եթե այս մեքենայի վրա դրված է 4 կամ ավելի այս զենքերը, որոնք պետք է կրակեն, դա սովորական զենք է, եթե մենք կրակում ենք ավտոմատից, հետո մենք կրակում ենք ինչ-որ 123 միլիմետրանոց պուշկայից
եւ հետո դրանից հետո կրակում ենք սրանից, միայն մենք մեծացնում ենք այն չափը, որտեղ պետք է մենք ավերածություն ավելացնենք. Եթե սա ատոմային զենք չի սրա վրա տեղադրված, մենք այս հրապարակով մեկ այսքան այս ռակետներից պետք է ունենայինք, որպեսզի մենք գցեինք Ադրբեջանի վրա, Ադրբեջանին ոչնչացնեինք, քանի որ Ադրբեջանը ունի 10 միլիարդի զենք. Բայց եթե այս մեքենան եւ այս մի քանի զենքը Նարիմանովը բերել էր ցուցադրելու Հայաստանը կողոպտելուց հետո, որ տեսեք մենք էլ իսկանդել ունենք եւ այլն, բա հայ մասնագետների մեջից բացի այս տղաները, որոնց ձերբակալել էին, որևէ մեկը չասացիք, այսերի կա Նարիմանով, այս ինչ ես խոսում, խնդրեմ ցույց տուր այն ցուցակը, թե քանի ռակետ ունի եւ այդ ռակետների գլուխները ինչով են, սրանով հարցը կփակվեր, պաշտպանությունը տալիս է համատեղ Ռուսաստանին, եթե Ադրբեջանը հարձակում է Արցախի վրա, Ռուսաստանը պետք է ասի, դա մեզ հարկավոր չէ, մենք միայն քեզ ենք պաշտպանում, եթե իրոք Ռուսաստանը պաշտպանի էլ, բայց Ռուսաստանի համար Հայաստանը դա արդեն կորած տարածություն է, նա պետք է փոխզիջի Թուրքիա-Ադրբեջանին, որպեսզի իր քամակը պահի տվյալ շրջանում, մեր հայկական լեռնաշխարում, Անդրկովկաս են ասում, բայց հայկական լեռնաշխարում, այդ էլ այդ է, ինչի համար, որովհետև նրանց երկուսին էլ ինքը ուժեղացրել է եւ այսօր նա հետ դարձի քայլ չունի, ժամանակ շահելով, քանի որ Տրամպը դրել է սահմանափակումներ Ռուսաստանին տնտեսական, Ռուսաստանը կործանվում է եւ նա պետք է այդ զենքերը վաճառեր եւ վաճառում է, եւ Ռուսաստանը երբեք մեզ բարեկամ լինել չի կարող, իսկ եթե մենք հայերս փորձում ենք նման տիպի զենք գնել, որը իր մեջ ունի էլեկտրոնիկա կամ պաշտպանություն, ապա Հայաստանում, սիրելի հայրենակիցներ, 30 տարիների ընթացքում կային բազմաթիվ գործարաններ, մենք պետք է այդ էլեկտրոնիկան փոխարկերպեինք մեր էլեկտրոնիկայում կամ այնտեղ փոփոխություններ կատարեինք. Եթե այս սրիկաները, ինչպես ֆրանսիացի Սադամ Խուսեյնի ժամանակ Սադամյան ինքնաթիռները չթռան, քանի որ հակառակ գործողություն կատարեցին ինքնաթիռների նկատմամբ ֆրանսիացի եւ նրանց էլեկտրոնիկան չաշխատեց, նույնն էլ այսօր Ռուսաստանը կարող է կատարել մեր էլեկտրոնիկան չաշխատի, քանի որ Ռուսաստանը մեզ բարեկամ լինել երբեք չի կարող. Այդ ինչպես է, որ այսքան տները կառուցված, սրանց մասին ոչ մի խոսք չի գնում, և որ մեր բանակը տկլոր տկլիկ է, աղքատ բանակ ունենք մենք, մենք ընդհանրապես բացի Կալաշնիկովը ուրիշ զենք չունենք. Եթե Նարիմանովն ասում է 80-ական թվականների, մեր հավաստի տեղեկություններով այնտեղ կա 56 թվականի, 68 թվականի, 63 թվականի, 74 թվականի, 80 թվականի զենք, մի քանիսն է, 10%-ն է 80 թվականների, մնացածը 50-ական թվականներից սկսած մինչև 70-ների կեսերն է, ավելի շատը 60-ական թվականների զենք է, մոտ 50%-ը, ինչի մասին է խոսքը, և չի ասում, որ պետք է մուծվեք, Նիկոլը չի ասում, որ պետք է այսքան մուծվեք, բանակի համար կոնե, բոլորդ պետք է մուծվեք, եթե Գալուս Սահակյանին լավ թափտա, ժուրնալիստները Խաչաձև հարցեր տան, ապա ամբողջ ինչ կատարվել է և կատարվում է այս 30 տարիների ընթացքում, նա անմիջապես կծակվի, քանի որ նա խոսում է, հետո մտածում. Ասնենք առաջ, Նիկոլ Փաշինյանը չի շեշտում, որ կա 21,000-ից ավելի ոստիկաններ, և այդ ոստիկանները այժմ ժողովրդի կողմից ընտրված վարչապետին անհրաժեշտ չեն, բոլորին տարսաման, ինչ ես թողնում, ինչու եք 18 տարեկան սերմնացանների բանակ տանում, եթե որ այստեղ հաստավիս շատ պորնիկներ են ծառայում. Երկրորդը, Նիկոլ Փաշինյանը հարց չբարձրացրեց, այստեղ չի երևում, բայց հին ֆիլմերից մեկում երևում է, որ միայն այս պաշտպանական զրահները Հայաստանում կարող եք տեսնել, որ վրան ունի 3-5 սանտիմետր երկարությամբ 8-10
դանակներ ժողովրդի կոմից, որը անթույլատրել է։ Նիկոլ Փաշինյան, հենց քո ցույցի ժամանակ էր, որ այս կոմն էր փորձում անցնել եւ ձեռքդ էլ ճղեցիր, ապա այդ վահանները դու չես տեսնում, եւ այսօր ինչու չեն նաեւ դատի տրվում այն մարդիկ, որոնք գնել կամ վերանորոգել են, փորձել են այդ ձևով վահանները դարձնել ժողովրդի կողմից վտանգավոր։ Այսինքն այստեղից մոտ 6000 մարդ է Հայաստանում որպես ոստիկան հարկավոր, մնացածին բոլորին սամանտար։ Ինչ են ժողովրդի վզին նստած, թե հիմա էլ քեզ են պաշտպանում, որ քո փուչիկը հենց պայթի քեզ պաշտպանեն։ Նույնը Հայաստանի ինչին է հարկավոր հոգևորական զինվորականները, ես չեմ հասկանում։ Հոգևորական զինվորականը ո՞րն է։ 11000 այսպիսի հոմոսեքսուալիստներին պահել եւ այստեղ ամենացավալին եւ ամենանվաստացուցիչը, նույնիսկ այդ թագավորները ոչ մեկի գլխին իրեն ձեռքը չեն դրել։ Եթե հավանություն են տվել, ապա ձեռքը դրել են միայն ուսին եւ համարժեք ձևով տվյալ իշխանը կամ նույնիսկ զինվորը ձեռքը դրել է թագավորի ուսին, որ համամիտ է դրա։ Իսկ 12-20 կիլոանոց խաչերը առած այս հոմոսեքսուալիստները խաչերը դնում են հայ զինվորի գլխին եւ իրեն ձեռքը թե համբուրի։ Սա նվաստացուցիչ եւ ո՞րն է կրոնի կապը այդ ամենի հետ, զինվորականության հետ։ Եթե կրոնը կապ ունի զինվորականության եւ աշխարհի կյանքի հետ, ինչի՞ չէ Էջմիածին եկեղեցին հաշվետվություն տալիս Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհրդին եւ միևնույն ժամանակ Նիկոլի կառավարությանը, թե որքան գումար է մտել, որքան են ծախսել, մնացածը ուր է։ Բացի դա, եթե դուք փորձում եք գտնել տեզերքում Աստված, ապա ինչու չեն լուսին թռչում կամ այլ մոլորակներ, ոչ թե դրա համար, որ երկարատև ճանապարհորդություն է, երկիր մոլորակի մագնիսական դաշտը չի թողնում, որպեսի արեգակից և տեզերքից վնասակար մասերը, և որ այդտեղ մեկ տարուց ավել մնում են տեզերագնացները, նրանց վնասից լուսին թռածների մոտ արդեն դա ակնհայտ է ամերիկացիները, և որ լուսին թռան։ Իսկ ավելի հեռու չեն կարող, եթե ձեր Աստվածը արեգակնային համակարգությունում չի, չգիտեմ ինչ է իրենից ներկայացնում ձեր մտածելակերպով, եթե նա պետք է գա, այսինքն նա ռադիոակտիվ ճառագայթման է ենթարկված, եթե դա էլ պատճառ բռնեք, դրա համար չի գալիս ձեր փրկելու, այս մի քանի հոմոսեքսուալիստները պետք է փրկեն, խնդրեմ, մարդականակ եմ ասում, որոնց պետք է տանեք բանակ, ոչ թե փորները հաստացնեն, թշերը կախանքնի և գնան զինվորի գլխին ձեռքը դնեն, թե այսպիսի քայլ կատարի։ Եթե այս ճշմարտությունից որևէ մեկը կարող եք արձագանքել, որ սխալ է իմ ասածը այստեղ, խնդրեմ, ես ապացուցեմ նաև ձեզ, ձեր աստվածաշունչ չէ, տեզերքը, որ այնտեղ աստված չկա, և այս պորնիկներին շարել են ինչի համար, հայ ժողովրդին նորից կթելու կլպելու համար։ Եթե ձեր Նիկոլը փուչիկ չէ, այստեղ մոտենում ենք արդեն իրական հարցերին, ձեր Նիկոլը փուչիկ չէ, ապա 100 միլիարդից գոնե կեսը նա անմիջապես 2 ամսում պետք է բերեր, քանի որ սրանք գողացել են։ Իսկ եթե ձեր Նիկոլը փուչիկ է, ապա մենք գնում ենք սրընթաց ավելի մեծ կործանման, քան Նարիմանովի ժամանակի։ Եվ ամենակարևորը, կրակակետ և զինվորի ուտելիք, խնդրեմ կրակակետերը, եթե 3 պատրոն իրար վրա այստեղ կրակի ադրբեջանցին, ապա սան միջապես կպլվի, և խնդրեմ, այս զինվորը գլխից արդեն վնասված, նույնը այստեղ։ Եվ այստեղ հարցը նաև ինչն է, որևէ մի բժիշկ այսքան ֆիլմերը մեր դիտելուց հետո զինվորի կրակակետի մասին ելույթ չունեցավ սրիկայաբար, ասելու, որ Արցախի սամանին այս պայմաններում կանգնած մեր երիտասարդների, երիկամները և լյարդը
բոլորը նույնը թոքերով հիվանդ եւ այլ հիվանդություններով հիմնականում երիկամներով գալիս են որից հետո ոչ պիտանի մարդ են եւ հասարակությանը եւ իրենց համար նույնիսկ այս զինվորները որոնք արդեն զորացրված են նրանք պարտավոր էին ասել փորձեք ցանկացած ձեր Սեփական տան կամ մի անտառ գնացեք, այսպիսի կրակակետ սարքեք, ամառը, ձմեռը, ձյան, անձրևի տակ մնացեք, երկու ժամը մեկ փոխարինվեք և օրվա մեջ 8 ժամ կանգնեք, կտեսնեք ձեր վիճակը։ Դրա համար եմ ասում, բունկերներ պետք է կառուցվեր, իսկ եթե սրանք, այս տարածությունները Արցախի և ընդհանրապես Արցախը պետք է հանձնվի, ապա ինչ ենք մենք այս զինվորներին կարտում, Ոչնչացնում նրա մեջ տղամարդկությունը եւ կիսատ մարդ բերում մեզ ինչի համար։ Հին Հայաստանում դեռ Տիգրան Մեծից շատ առաջ, եթե հիվանդ երեխա է ծնվել, նրան անմիջապես ոչնչացել են, քանի որ ազգին հիվանդը պետք չի։ Իսկ մենք այստեղ առողջ երեխաներին տանում ենք, տղաներին տանում ենք բանակ եւ նրանց կիսատ թեկուս Նրանք զենքից վնասված չեն ստացել, կիսատ հետ ենք բերում, թող բժիշկները խոսեն, թող այդ տղաները խոսեն, որ տեսնեք, որ սա իրականություն է, և իրականությունը, եթե մարդ ուղեղ ունի, այս դիրքերը տեսնելով, չի հասկանում այդքանը ինչի մասին ես խոսում եմ։ Երկրորդը, զինվորի ուտելիքի մասին մի քանի հարց էին բարձրացել, հիմա պարզեմ հասկանա։ Հայաստանում, հենց Հայաստանում, Հայաստանի այդ չաստեր եք ասում, ինչ եք ասում, հենց այդտեղ։ Զինվորի ուտելիքը պատրաստում են անվորակ, որպեսզի զինվորը չուտի։ Զինվորը տանից փող է պահանջում և գնում է իրեն համար ուտելիք։ Պատճառը։ Զինվորը, երբ որ ուտելիք չի ուտում, այդ ուտելիքը ավելանում է, այսպես թե այնպես նրանք պատրաստում են։ Այդ պատրաստված զինվորի չկերած ուտելիքը հենց նույն չաստի մոտ Չաստի ղեկավարները խոզաբուծարան են պահում, տալիս են այդ խոզերին, հետո այդ խոզերին թանկ գնով վաճառում են նաև այդ չաստին։ Հասկանալի է այդ զինվորական միավորների ղեկավարները ինչ սրիկա ձևով փող են աշխատում, զինվորի ուտելիքը պատրաստում են վատ, զինվորը չի ուտում, այդ ուտելիքը տալիս են խոզին, որը իրենց սեփական խոզն է, հետո այդ խոզը թանկ վաճառում են այդ նույն զինվորական միավորման վրա և այդ զինվորական միավորման շեֆը հարստանում է, իսկ զինվորը սոված է, տանից պետք է փող պահանջի, որպեսի մի երկու պեչենի կոնֆետ ուտի, որ մի քիչ փորը լցվի։ Եվ այս սրիկայությունը կրկնվում է Հայաստանում և Արցախում ամենուր, դրա համար ապրիլյան պատերազմի ժամանակ տղաները խոտ էին կերել, 4 օր չէին կարողացել դիմանալ, քանի որ ոչինչ չկար ուտելու, խոտ էին կերել։ Ահա ձեր 3 նախագաները, ահա ձեր փուչիկ Նիկոլը, որը շուտով կպայթի, և այս էր ամբողջ հարցը, ինչի մասին բարձացեցի հարցը, Եվ ինչը դուք չհասկացեք, ես չեմ ասում մարդիկ չգնան բանակ, խուսափեմ բանակից, բանակ բոլորը պետք է գնան, ես ինքս գնացել եմ, նույնիսկ Նիկոլ Փաշինյանին 3 ամիսը 1-1 ամսով պետք է տարվի բանակ, որպեսի հասկանա բանակի արժեքը, հասկանա հայրենիքի արժեքը, ոչ թե միայն ծուղրուղու կանչելով այս կտուրից այն կտուրը դառնալ վարչապետ և իրեն փոխնախարարներին և մնացածին ուղարկեր ինքնաթիռներով անձնական և ուղարկեր կանադաները ֆրֆռալու, դրա համար չենք ես նշանակել այդ ծաղրածը։ Այստեղ խորանանք այս հարցի մեջ, որպեսի բոլորիդ հասկանալի լինի։ Մենք պետք է պահանջենք այս 3 լկտիներին չեն կարող պահանջել, քանի որ տերորիստական Հայաստան էր և ունեին 30 հազարանոց զորք։ Իսկ եթե Նիկոլը ասում է, որ ժողովուրդն է իրեն ընտրել, սիրելի Նիկոլ, քեզ արդեն այդքան զորքը հարկավոր չէ։ Ուրեմն այս սրիկաների գրպանները գոնե կիսով չափով դատարկում ես, գնում ես Ադրբեջանի գոնե կեսի չափ զենք, գոնե 2-3 միլիարդի զենք,
Քանի որ Արցախը եւ այդ 7 շրջանը եւ Հայաստանը ամբողջությամբ մեր հայրենիքն է, ապա զինվորական այդ կրակակետերը սարքում ես 21-րդ դարին համարժեք կրակակետ, եւ բոլորը նույնիսկ աղջիկներն են գնում ծառայության. Հարցը այստեղ սա է, որ մեր 104 զոհերի այդ հերոս տղաների, որոնք Մամիկոնյանից ավելի մեծ հերոսություն են կատարել, քանի որ Մամիկոնյանը կորցնում էր իր իշխանությունը, բայց այս աղքատ տղաները, որոնք ժողովրդի մեջից են դուրս եկել, ոչինչ չունեն կորցնելու, բացի իրենց կյանքը նրանք կորցրեցին, այսինքն սրանք ավելի մեծ հերոսներ են, քան Վարդան Մամիկոնյանը, հիշեք եւ համեմատեք, ինչը ինչի հետ եք համեմատում եւ ինչը ինչպես է։ Դրա համար մենք ինչ պետք է կատարենք։ Այստեղ կա մի լրտես սրիկա, Սերժ Նարիմանովը։ Սերժ Նարիմանովը հայրենիք էր վաճառում, անմիջապես քնդակահարություն, որ դրանք մեզ հարկավոր հողեր չէին։ Եվ եթե Նիկոլ Փաշինյանը պատրաստում է 21-րդ դարին համարժեք կրակակետեր, ապա ոչ միայն արտասահմանի բոլոր հայերի երեխաները պետք է գան ծառայելու, պետք է ծառայեն այս բոլոր սրիկաների ժամանակ կոռուպցիայի մեջ թաթախվածների բոլորի երեխաները, թեկուս ունենան 10 երեխա, պետք է ծառայեն բոլոր այդ հոգևորական միասեռամոլները և ոստիկանները, որոնք դարձել են ոստիկան, բայց ոչ թե ոստիկան են, սրանց քամակը պահպանողներ են։ Այս է հարցը։ Այսօրվա դրությամբ մենք Հայաստանում ունենք մոտ 30,000 ոստիկան, հոգևորական և լկտիների լակոտներ, որոնք չեն ծառայել, Նիկոլ Փաշինյան նրանց է սուղարկում առաջին կետ, և դրանից հետո բոլորը հետևը պատրելով գալու են քո վիզը կտրեն, որ կրակակետերը այսպիսի դարձրա 21-րդ տարին համարժեք։ Սա է հարցը, թե չէ ամեն մի հայկական միլիմետրի համար մեր էթնիկ հողի ես սրիկայություն առած կլինեմ, որ ասեմ մեկ գնա ծառայելու։ Մեկ գնա ծառայելու այսպիսի կրակակետում, պահանջեք նորմալ կրակակետ, մեկ ամիս ժամանակ տվեք ծառայեք, ասեք մեկ ամիս հետո պետք է կրակակետը լինի նորմալ կրակակետ, ինչպես ադրբեջանցիններին է և ավելի բարվոք։ Բացի դա, Նիկոլ Փաշինյանը, եթե 2 միլիարդ գոնե արագ տեմպերով Չին էր մուծում, և ոչ թե Ռուսաստանից, այլ Չինաստան, Ճապոնիա, Հարավային Կորեայից, Ֆրանսիայից, Անգլիայից չի գնում համապատասխան զենքեր պաշտպանական և հարձակվողական, պաշտպանականը նույնպես հարձակվողական է, ապա այս փուչիկը շատ շուտով կտրակի Նիկոլյան փուչիկը։ Սա է ամբողջ հարցը։